շատ տրամադրող էր ամեն ինչ, մթնոլորտը։ Ինձ այս հավաքույթը, կարելի ասել, սեմինարը տարավ շատ հետ արմատներ, որտեղ ես անդրադարձա մեր պատմությանը, իմ ազգին, իմ ավանդույթներին, արմատներին, թե ինչ եմ նրանցից վերցրել, սովորել, ստացել եւ ինչ կփոխանցեմ իմ ապագա սերունդներին։ Իրականում թիմակիցներս եւ ես, բարձրաձայնելով մեր պատմությունները, իրականում վերջում միշտ վստահ էինք եւ ամուր ոտքերի վրա կանգնած ասում ենք, որ մենք պարտավոր ենք լինել ուժեղ եւ շարունակել մեր ճանապարհը դեպի պայծառ, լուսավոր եւ գեղեցիկ մի ապագա։ Շատ արժևորում եմ, կարևորում եմ նմանատիպ հանդիպումները, սեմինարները, հատկապես մարզերում, քանի որ հավատացեք, կարիքը իսկապես կա։ Զորացանք ներսից, ամենակարևորը, ու վեր հանեցինք մեր ներսում եղած հիմնախնդիրները ու փորձեցինք ապագայի հանդեպ ավելի վառ, լուսավոր տրամադրվել։ Կարիքը միանշանակ կար համագործակցության, որովհետև գտնում եմ, որ համայնքում նման հանդիպումները շատ կարևոր են։ Այստեղ համայնքում, գյուղում միշտ բոլորը շատ զբաղված են, միշտ վազում են, այս գործի հետևից, այն գործի հետևից, բայց երբեք չենք կարևորում այն ամեն ինչը, ինչ որ կատարվում է մեր ներսում, մեր հոգու ներսում։ Իրոք այս երկու օրվա ընթացքում մենք եւս մեկ անգամ ընդգծեցինք մեզ համար, որ հոգեվոր հոգեբանական մոտեցումը ավելի մեծ հնարավորություն է տալիս հոգեբանական աջակցություն ցուցաբերելու ժամանակ նայել ոչ միայն մարդու ներաշխարհը, այլ հենվել մշակութային արժեքներին, նախնիների ստացած ռեսուրսներին, մեր արմատներին եւ հող ստեղծել հետագա ապագայամետ մտածողության։ Մենք ավելի հստակ արդեն կանգնած ենք ամուր մեր հիմքերի վրա եւ գիտենք, թե ինչպես պետք է առաջ գնալ եւ հաղթահարել բոլոր դժվարությունները։